Մենք գտնվում ենք Էլ հավաքակայանի վերամբարձ վերանորոգման արտադրամասում, որտեղ կատարվում է գնացքի վերանորոգման աշխատանքներ։ Ստացել ենք արդեն թվով 14 հատ նոր անվասայլակի շրջանակներ, որոնք լրիվ գործարանային վիճակում են ու լրիվ նոր են։ 16 տարի, մեկ էլ 2.5 միլիոն կիլոմետր վազքից հետո ինքը արդեն ենթակա չի շահագործման։ Շարժակազմների մոտ 60-70%-ը արդեն բոլորովին փոխված նոր անվազույգեր են։ Շրջանակը տեղադրել են անվազույգերի վրա, բոլորովին նոր անվազույգեր են, բոլորովին նոր անվասայլակի շրջանակ, այդտեղ կատարում արդեն անվասայլակի հավաքման աշխատանքները վագոնի ծանրությունով, ուղևորներով, սա հիմնված է այս անվասայլակի ու անվազույգերի վրա։ Ամեն ամիս մենք կատարում ենք անվազույգի թե դիամետրի չափում, թե կատարի չափումը, որտեղ անընդհատ աշխատանքի ընթացքում ինքը ռելսի հետ շփվելով մաշվում է, ամեն անվազույգ որ դեմքով ճանաչում ենք, էլի գիտենք որ անվազույգն է, որ գնացքի տակ է, որ վագոնի տակ է, երբ է դրվել, ինչքան պետք է աշխատի, վերջի չափագրումները երբ արվել։